Ես Armenia TV եթերում եմ հենց այս պահին, դա նշանակում է ճանապարհորդում եմ բացահայտելու համար աշխարհի համերը։ Պատրաստ եք։ Ես եւս։ Ուրեմն սկսեցինք։ Այս ծրագրում ես նորից հայտնվելու եմ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում, որտեղ դեռ համտեսելու ու բացահայտելու շատ բաներ ունեմ։ Դե հիմա պատկերացրեք, սև հավի ջուտ անհասկանալի մետաղե տարայի մեջ։ Չպատկերացրեցիք, չէ՞, իսկ ես ոչ միայն պատկերացնելու եմ, այլ նաև ուտելու եմ այդ սև տհաճ տեսքով հավի ջուտը։ Համի մասին կխոսենք հաջորդ ծրագրում։ Սիրելի հեռուստադիտողներ, իհարկե Վիետնամում շատ համեղ ճաշատեսակներ եւ կերակուրներ եւս կան։ Սակայն այսօր մենք որոշել ենք այսպես էքստրիմ օր անցկացնել, դրա համար նկարանում ենք այս ամենը։ Ես գիտեմ, որ այստեղ եւս շատ տարօրինակ մի բան են պատրաստում ուտելու համար։ Ինչ են այստեղ պատրաստում։ Փողոցային մեր ամենահայտնի ուտելիքներից մեկը սև հավն է, որը եփվում է մետաղյա տարայի մեջ։ Պատկերացրու այն կարևոր նրբությունը, որ տարան եւս դրվում է օջախի մեջ ու կարելի է ասել հավի հետ միասին է եփվում։ Այս կողմում է դա։ Այո։ Ուզում ես փորձել։ Այո, իհարկե, նախ ուզում եմ տեսնել ինչպիսի տեսք ունի այն, որտեղ այն ինչ որ ասեցիք, մի տեսակ չեմ պատկերացնում։ Խնդրում եմ երկու հավ պատրաստեք մեզ համար։ Վաու։ Ինչ որ բան դուրդ չի գալիս։ Տեսքից իհարկե սարսափելի է, դու եւս զարմացար, ինձ թվում է դու ես առաջին անգամ ուտելու են, այո, երկու հատ կարող ենք։ Էստեղ եք ուտելու։ Այո։ Իհարկե շատ տաք է։ Զգույշ տաք է։ Օ, տաք է։ Լավ, բայց ամեն դեպքում մի հատ հասկանամ այս ինչ սարսափելի ուտելիք է, ոտքերը նայեք խնդրում եմ, ճտի, սև ճտի։ Ինչպես են մարդիկ այն ուտում, ուղղակի այսպես հանում են ճտին ուտում։ Չէ, դե այսպես ուտել չի լինի, որովհետև հարմար չէ ուղղակի։ Մենք այն դնում ենք ապուրի համար նախատեսված ափսեների մեջ։ Գիտեք, երբ ես գտնվում էի Կամբոջայում եւ սարդից ինչ-որ պատրաստված ուտելիք էի ուտում, ինձ թվում էր այդ փաստից այն կողմ ավելի վատ բան լինել չի կարող, բայց արի ուտես, որ այստեղ Վիետնամում կան նման ավելի սարսափելի ուտելիքներ մեզ համար։ Հիմա ինչ փորձենք։ Այո, պետք է փորձենք։ Հավատա, համը շատ ավելի լավն է, քան տեսքը։ Չես ստում հուսով եմ։ Լավ, անցնենք ներս եւ ինչ արած, անտեսենք։ Գնանք ներս ու ուտենք։ Բոլոր նրանք, ովքեր սիրում են շատ գինի խմել, կհամաձայնեն, որ Արմենիան Հայաստանում արտադրվող լավագույն գինիներից մեկն է։ Ուստի հենց դրա համար նույնիսկ ճանապարհորդությունների ընթացքում ինձ հետ են այս գինիները եւ այս պահին սիրով էլ վայելում եմ Արմենիա կարմիր անապակ գինին եւ հանգստանում հյուրանոցային այս համալիրում։
կասես սա ինչ է։ Սա չինական խնձորի տեսակ է, որն ունի շատ մանր կորիզներ։ Ես ուզում եմ հեռուստադիտողներին, որոնք հիմա աչքերը փակ հետևում են կամ չեն հետևում, եթե աչքերը փակ չեն հետևում, ինչ եմ ես այստեղ անում, բայց այսպես ուզում են տեսնել ամեն դեպքում կադրում ինչ է տեղի ունենալու։ Ահա։ Գլուխը ճպտի։ Կասես իսկ ինչու է այն սև գույնի։ Դե մեծ գաղտնիք չկա, պարզապես սև հավ է։ Հետաքրքիր է, չէ, երբ նկարանում էի Ինդոնեզիան, մայրաքաղաք Ջակարտայում էի գտնվում, այնտեղ սև հավ վաճառում են, որ արժեր $800։ Իսկ այստեղ Վիետնամում սև հավը բավական մատչելի է ու դրա համար այսպես հենց փողոցում այն պատրաստում են։ Փորձենք։ Այո։ Գիտես, շատ իհարկե չեմ կարող ուտել, այսքան ուղղակի հասկանալու համար, արդյոք այն տարբերվում է այն հավից, որը մենք ուտում ենք Հայաստանում, թե ոչ։ Ոնց է համը։ Սովորական հավ է, սովորական հավի համ, տեսքը իհարկե սարսափելի է, այս ամենը պետքա փակ աչքերով էսպես ուտել, բայց համը նույնն է, փափուկ, համեղ, չնայած որ ճուտը սև է ինչպես տեսնում եք եւ տեսքը սարսափելի։ Դե բարեախորժակ, դու եւս կիսվիր կարծիքով, քեզ այն դուր գալիս է թե ոչ։ Ես սիրում եմ այս ուտեստը, ու ի տարբերություն քեզ, տեսքն ինձ այդքան էլ չի անհանգստացնում։ Ի վերջո սա մեր սովորական ուտելիքներից մեկն է, որը հաճախ ենք ուտում։ Ինձ հատկապես դուր է գալիս չինական խնձորի համը։ Հավի ապուրին լավ համ է հաղորդում։ Դե սիրելի հեռուստադիտողներ, սա էլ սև ճուտը այստեղ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում։ Ես իհարկե չեմ ուտի այս ամենը, բայց լավ է որ տեսա, լավ է որ գտա որտեղ են այն պատրաստում եւ կարողացա նկար անել ձեզ ներկայացնելու համար։ Արի այստեղից գնանք եւ որևէ ի վերջո մի համեղ բան ուտենք, որովհետեւ այսքան վայրերում եղանք, բայց ես շատ քաղցած եմ, որովհետեւ ամենտեղ միայն համտեսեցի տարօրինակ կերակուրները, որոնք վաճառվում են Հանոյի փողոցներում, դրա համար գնանք որևէ մի համեղ տեղ։ Իսկ դուք մի փոխեք ալիքը, որովհետև մենք միասին բացահայտում ենք աշխարհի համերը։ American Express card։ Եթե խոսեմ այս քարտի բոլոր առավելությունների մասին, ուրեմն ծրագիրը պետք է այսօրվա տևի 3-ից 4 ժամ, որտեղ առավելությունները շատ են։ Ուստի ուզում եք ծանոթանալ այդ ամենին, զանգարեք Agba Credit Agricole Bank եւ տեղի պրոֆեսիոնալ աշխատակիցը շատ արագ ձեզ կներկայացնի American Express քարտի բոլոր առավելությունները եւ ես վստահ եմ անմիջապես հետո դուք ինձ նման կդառնաք այս քարտի օգտատեր եւ վճարումները կկատարեք այսօր միմիայն American Express քարտով։ Ես հիմա եկել եմ տեսնելու Հանոյի կարևորագույն վայրերից մեկը, տեղ, որտեղ պարտադիր այցելում են բոլոր զբոսաշրջիկները, երբ գտնվում են Վիետնամի մայրաքաղաքում։ Դե հիշում եք այն նեղ բակը, որտեղով գնացք է անցնում։ Հիմա այդ վայրում եմ, սակայն այսօր հայտնվել այդ փողոցում, այդ բակում բավական բարդ է, որտեղ վերջերս ցավոք դեպք էր պատահել ավստրալիացի մի տիկնոջ հետ, սակայն փորձեմ, չնայած ոստիկաններ շատ կան այս պահին այդտեղ, փորձեմ ներս մտնել դեպի բակ ու տեսնել այդ հանրահայտ փողոցը։ Ակտիվ ու մարդաշատ Հանոյի այս փողոցը ասես առանձին քաղաք լինի։ Այստեղ գործում են առանձին օրենքներ։ Մարդիկ ապրում են իրենց հարմարեցված կենցաղով ու նրանց առօրյան էլ խիստ տարբերվում է Հանոյի մյուս բնակիչների առօրյայից։ Մինչ փողոցի մասին պատմելը, մի փոքրիկ պատմական էքսկուրսիա կատարենք, որպեսզի ձեզ էլ պարզ լինի, թե ինչու են մի օր որոշել երկաթուղու գիծը բակերի միջով անցկացնել։
Բանն այն է, որ Հանոյը շատ խիտ է բնակեցված ու այս պայմաններում տնտեսած ամեն մի մետր իսկական գտածո է քաղաքի համար։ Այս հատվածը դարձել է զբոսաշրջիկներին ամենից շատը գրավող անկյուն, բայց միևնույն ժամանակ այն շատ վտանգավոր է, որովհետև երկաթուղին գործում է եւ գնացքները աշխատում, եւ ամեն անգամ դրանց գալու ժամանակ կյանքը մի քանի րոպեով կանգ է առնում։ Մի բան է փոփում, որ այստեղի բնակիչներն արդեն անգիր գիտեն գնացքների անցնելու ժամերը։ Ու հետևաբար այդ պահերին փողոցն արագ դատարկվում է եւ դժբախտ պատահարներ որպես կանոն չեն գրանցվում։ Ժամանակի ընթացքում տեղի բնակիչները հասկացել են, որ այս հատվածը շատ է գրավում զբոսաշրջիկների եւ այդ պատճառով էլ սկսել են շենքերի ու տների առաջին հարկերում սրճարաններ ու ռեստորաններ կառուցել։ Հարցի մյուս կողմն է, թե որքանով ձեզ դուր կգա սեփական պատոհանից պարբերաբար գնացք տեսնել կամ արթնանալ դրա ձայնից։ Դե իսկ տեղաբնակների համար այս աղմուկը սովորական երևույթ է։ Ես արդեն տեղում եմ, իդեպ առաջ իհարկե ներողություն, հազար ներողություն, տեսեք ինչ հետաքրքիր է։ Սակայն այն, ինչպես տեսնում եք, հիմնականում փայք է բոլոր այցելուների համար։ Բայց կա մի գաղտնիք, եթե գտնվեք այստեղ Հանոյում եւ որոշեք անպայման քայլել այս նեղլիկ բակում, ուրեմն հիշեք, այստեղ ներսում կան սրճարաններ, որոնց աշխատակիցները կանգնած սպասում են զբոսաշրջիկներին եւ մոտենում ես, ասում ես, ես ցանկանում եմ գալ ձեր սրճարան նստել եւ ինչ-որ մի բան պատվիրել, ուստի նրանք կարողանում են կազմակերպել ձեր այցը դեպի այս նեղլիկ փողոց։ Հենց այդպես էլ կանեմ ես։ Չեմ կարող գնալ, սրճարան եմ գնում։ Լավ, գնացեք։ Սրճարան կարող եմ։ Հետևեք ինձ։ Տեսակ չէին թողում, երբ իմացամ, որ գնում եմ սրճարան, արդեն ամեն բան լավ է։ Միշտ ապիր խնդրում եմ, արի ես կողմ, ասա ինչ դեպք է տեղի ունեցել այստեղ այդ ավստրալիացի կնոջ հետ։ Այդ հայտնի դեպքն ես ուզում լսել։ Ահա։ Բանն այն է, որ մենք տեղաբնակներս անգիր գիտենք գնացքների չվացուցակները, իսկ զբոսաշրջիկները դանդաղ են կողմնորոշվում։ Նրան հարվածել էր գնացքը։ Իսկ ողջ է մնացել այդ կինը։ Դե բարեբախտաբար այո։ Դե շատ լավ է։ Սիրելի հեռուստադիտողներ, տեսեք ինչքան սրճարաններ կան այստեղ, ինձանից աջ կողմում, ձախ կողմում, բոլոր վայրերում զբոսաշրջիկներ են, իհարկե բոլորը նկարվում են, որտեղ վայրը ինքն իրենով շատ հայտնի է այստեղ Հանոյում, ինչ խոսք հետաքրքիր, ուղղակի իհարկե պետք է շատ զգուշ լինել, որտեղ ամեն րոպե կարող է գնացք անցնի եւ ձեզ վնասի։ Գնանք քո սրճարան, տեղավորվեմ։ Այո, գնանք իմ սրճարան, քեզ դուր կգա։ Երևի ձեզանից շատերը գիտեն, որ նման վայր կա նաև Թայլանդում, սակայն այնտեղ ոչ թե սրճարաններ են, այլ շուկա է, այսինքն երբ պետք է գնացք անցնի, բոլոր վաճառատեղերը հավաքում են արագ, շուկան փակվում է, գնացքը անցնում է եւ որից հետո նորից բոլորը շարունակում են զբաղվել իրենց աշխատանքով։ Այստեղ կարող եմ նստել, շատ լավ։ Oh, thank you. Yes. Ահա։ Wow. Ինչ խոսք, տեղը հետաքրքիր է, լավն է, դե ինչ կանեմ ես, իհարկե նախ եւ առաջ կվայելեմ մեր հայկական համեղ սուրճը։ We both know these games you play and there's something that you always lose. My mama told me it's just free publicity. Keep talking that talk and walking that walk and maybe one day you'll see that girl in the mirror looking back at you is your own worst enemy. So don't blame me for trying. Իրոք, հետաքրքիր է, նույնիսկ ցանկություն առաջացավ մի քանի քայլելու, սովորաբար ոստիկանները թույլ չեն տալիս, ասում են շատ վտանգավոր է, բայց դե գնացք այս պահին չկա, ինչու ոչ, կարելի է քայլել այստեղ։ Հրաշալի է։ Գիտեք, չնայած որ սա իմ երկրորդ այցն է այստեղ Հանոյ, բայց առաջին անգամ երբ գտնում էի այս քաղաքում,
չէի հասցրել այցելել այս վայր եւ ուրախ եմ, որ այս պայն կանման առիթ գալ, տեսնել այս հանրահայտ բակը եւ վայելել իհարկե Royal Armenia սուրճը։ Չնայած որ Վիետնամի մայրաքաղաքը համարվում է Հանոյը, սակայն այս երկրի ամենամեծ քաղաքը իհարկե Հո Շի Մինհն է, որտեղ ապրում է մոտ 7 միլիոն մարդ։ Իսկ այստեղ Հանոյում բնակվում է հայ 4 միլիոն մարդ։ Այս պահին ես այցելում եմ երկրի մայրաքաղաքի ամենաշքեղ ռեստորաններից մեկը։ Պետք է անկեղծանամ, նախապես իսկ խոսել եմ այստեղի մենեջերի հետ, որպեսզի թույլտվություն ստանամ նկարանել թե ռեստորանը եւ թե իհարկե խոհանոցը, որտեղ պատրաստելու են համեղ մի ճաշատեսակ։ Ինձ ասացին, որ այս ռեստորանի ամենաօրիգինալ, ամենաէքսկլյուզիվ կերակուրներից մեկը պատրաստվում է օձաձկից։ Ուստի հենց այդ ամենն է հիմա կպատրաստենք ու կնկարանենք ձեզ համար։ Ինչպես արդեն ասացի, սա Վիետնամի ամենագեղեցիկ ու շքեղ ռեստորաններից մեկն է։ Դրանում դուք ինքներդ էլ կհամոզվեք, եթե մեկ անգամ այցելեք այս վայրը։ Այն շատ է տարբերվում վիետնամական մյուս ռեստորաններից, թե ներքին հարդարանքով, թե դիզայնով, թե շքեղ դեկորներով։ Բացի դա, չնայած մի քիչ ավելի թանկ գներին, միևնույն է միշտ մարդաշատ է։ Ու սովորաբար այդքան էլ հեշտ չի լինում ազատ սեղան գտնել միանգամից։ Այս ռեստորանը մեծ հեղինակություն է վայելում ինչպես զբոսաշրջիկների, այնպես էլ տեղացիների շրջանում։ Իրոք որ գեղեցիկ է, մթնոլորտը իհարկե վիետնամական, բոլորը արդեն համեղ ուտում են, բարի ախորժակ, հալո, հարկավոր է բարձրանալ երկրորդ հարկ։ Դե տեսնում եք մարդիկ ընտանիքներով, այստեղ վայելում են ընթրիքը, երեխաների հետ միասին, վաու, երևի թե այն անկյունում էլ կտեղավորվեմ։ Ահա։ Դե ես տեղում եմ, գեղեցիկ տեսարան շուրջ բոլորը, և կարծում եմ համեղ էլ այստեղ կարող եմ ուտել։ Դա-դա-դա-դամ, ես ձեռնոցներով եմ, բարև, շնորհակալ եմ, որ համաձայնեցիր և թույլ տվեցիր ինձ հայտնվել խոհանոցում, ինչպես տեսնում եք օձաձուկը այս կողմում է, այն արդեն կտրատել ես դու։ Այո, մի քանի գործ արել եմ, որ իզուր ժամանակ չկորցնենք, պարզապես հեռացրել եմ կաշին։ Գիտես, ես տեսնում եմ ձուկը բավական փշոտ է, սա վտանգավոր չէ ուտելուց։ Ահա այս թեքությամբ կտրատել միսը։ Ահա, հասկանալի է։ Լավ, ես պատրաստ եմ, հեռուստադիտողները եւս կարող ենք սկսել։ Նախ ասա ինչ ենք պատրաստելու, ինչպես է անվանվում այս կերակուրը։ Լան, այդպես է կոչվում ձկան այս տեսակը։ Շատ լավ, դե արի սկսենք պատրաստել։ Ավելացնում ենք մի քանի բաղադրիչ ու սովորական տապակած ձուկը դառնում է մի հրաշալի նրբաճաշակ ուտեստ։ Համաձայն եմ, փշոտ է, բայց դե հիմնականում բոլոր ձկներն էլ փշոտ են։ Դա մեծ խնդիր չէ, պետք է ուղղակի ուշադիր ուտել։ Վիետնամական այս ուտեստը ամենահայտնի ուտեստներից է։ Ահա, շատ լավ։ Ես քեզ իհարկե կօգնեմ, իզուր չեմ այստեղ խոհանոցում, գնանք այն կողմ։
Միացնենք կրակը, թողնենք, որ բուսայուղը մի քիչ տաքանա ու լցնենք ձուկը։ Զգույշ եղիր, կրակը բարձր է։ Մենք առհասարակ սիրում ենք օծածկով ճաշատեսակներ։ Շատ լավ։ Գիտես, ինչ տարօրինակ ուտելիք ասես, որ ես այստեղ Հանոյում չհամտեսեցի, սակայն պետք է ասեմ նաև, որ այստեղ խոհանոցը բավական համեղ է։ Իսկապես ինչ շատ եւ շատ ճաշատեսակներ այստեղ դուր է գալիս, նախ շատ օգտակար է այստեղի խոհանոցը եւ երկրորդը բավականին համեղ։ Չնայած որ ինչպես նշեցի քիչ առաջ կան շատ տարօրինակ կերակուրներ, որոնք իհարկե ես նկարահանեցի, որպեսզի հեռուստադիտողները տեսնեն։ Կարող ենք արդեն։ Այո, սկսենք։ Ուրախ եմ, որ հավանել ես, կիսում եմ կարծիքդ։ Նկատեցիք, չէ՞ որ շատ մեծ քանակությամբ բուսայուղ ենք լցրել, որ ձուկը չիպսի պես տապակվի, հետո ցանցով ենք հանելու կտորները։ Գիտես, ես տեղեկացա եւ տեսա, որ այստեղ նույնիսկ կրա են պատրաստում։ Ինձ առաջարկեցին իհարկե, բայց ես հրաժարվեցի, որովհետեւ տեսնել այդ ամենը այդքան էլ հաճելի չէր լինի, չնայած որ երբևիցե չեմ փորձել։ Կամբոջայում եւս ինձ առաջարկում են, ես նորից հրաժարվեցի։ Դժվար է իհարկե տեսնել ինչպես են այդ խեղճ կենդանիներից պատրաստում կերակուրներ, բայց իհարկե շատ հետաքրքիր է։ Դե հա, մեր խոհանոցում այդ մշակույթը կա, բուծել կենդանիներին ու հենց տեղում դրանց մորթել ու պատրաստել կերակուրները։ Ահա տես, արդեն տապակվել է։ Հիմա ցանցով հանենք ձկան միսը, քամենք ավելորդ բուսայուղն ու տեղափոխենք արդեն ափսեի մեջ։ Հետո թանձրուկը պետք է ավելացնենք։ Ես սոուսն արդեն պատրաստել եմ։ Այն բավական հեշտ է պատրաստվում, իհարկե։ Ու բացի դա, մեր խոհանոցում շատ տարածված է։ Հիմնականում ծովամթերքի հետ ենք օգտագործում։ Կասես ինչ բաղադրիչներ են այս սոուսում։ Ես օգտագործել եմ կարմիր պղպեղ, 1 ճաշի գթալ բրնձի քացախ, հիմնական մասան ստացել ենք ձկան սոուսից, որը ասիական շուկաների ամենահայտնի թանձրուկն է։ Հիմա ավելացնենք ձկան կտորների վրա, 1 կամ 2 գթալ։ Բավական է։ Այո։ Ավելացնելու ենք նաև թարմ կտրատած բանջարեղեն ու կանաչեղեն, շալոտ սոխ, չիլի։ այո, կծու չիլի պղպեղ։ Տեղական կանաչեղենի մի քանի տեսակ, որը կարելի է փոխարինել ցանկացած կանաչիով։ Անպայման սխտորի մի քանի պճեղ։ Նկատեցիք, չէ՞ որ մենք չենք ճզմում կամ մանրացնում, այլ ամբողջական կտորներով ենք լցնում սխտորը։ Սովորականից մի քիչ շատ աղ։ Անպայման աղացած կոճապղպեղ, մի քանի կաթիլ սոյայի սոուս։ Մեզ պետք է նաև սև պղպեղ։ Պղպեղ։ Շատ լավ։ Դու գիտես չէ, սա լավագույն հայկական պղպեղն է, այո, Royal Armenia-ի հատիկավոր սև պղպեղը, որը հատուկ սարքի միջոցով հիմա կահանք։ Ինչ լավ հագեցած բույր ունի։ Հիմա մի լավ խառնում ենք։ Լավ, քանի դեռ խառնում ես, Պղպեղն իսկապես հիանալի է։ ահա, բայց սպասի, այո, շատ լավն է պղպեղը, այո, դրա մասին արդեն բոլորը գիտեն, որ պղպեղը շատ լավն է։ Քանի դեռ խառնում ես, ես ուզում եմ խոսել քո այս դաջվածքից, ուզում եմ, որ հեռուստադիտողները եւս տեսնեն, այս կողմ արագլուխը, ահա, այսպես, ահա։ Ինչի համար ես այս դաջվածքը արել, ինչ նշանակություն ունի այն։ Ախ այդ դաջվածքը ոչ մեկին անտարբեր չի թողնում։ Չնայած պարզ է, որ պետք է գրավի, նպատակն էլ հենց դա է։ Իհարկե աղջիկներին, ամենաերևացող ու գրավիչ հատվածում եմ արել։ Իսկ դաջվածքը անելու ընթացքում չէր ցավում, որտեվ ես գիտեմ, որ պետք է բավական ցավոտ լիներ։ Դե չէ, բայց արի այդքան չխոսենք դաջվածքներից։ Ես կշեղվեմ ու կմոռանամ, թե ինչ նպատակով ենք այստեղ։ Քեզ էլ սոված կթողնենք։ Լավ, ճիշտ ես։ Այո, շեղվենք թեմայից, անցնենք առաջ, այո։ Խառնեցինք, հետո ինչ ենք անում։ Լավ խառնելուց հետո պետք է արդեն վերցնենք հատուկ մատուցման ափսեն։ Այս ուտեստը յուրահատուկ սպասքով ենք մատուցելու։ Տես, այն նախ գեղեցիկ է, հետո կավե աման է, որովհետև ուտեստի վերջնական տեսքը ստանալու համար պետք է այն դեռ եփենք։ Միայն բաղադրիչները խառնելով չէ, դնենք կրակին, մի լավ տաքացնենք ափսեն։ Վաու, այսինքն դեռ եւս եփվելու process է անցնելու այս կերակուրը, շատ լավ։ Վաու։ Տեսնում ես, չէ՞ ինչ հետաքրքիր է։ Ահա։
Սկուշ, բավական տաքա։ Գինի ենք ավելացնում։ Այո, ճիշտ ես, սպիտակ գինի ցողենք վրան։ Վաու։ Վաու։ Օհո։ Ես չգիտեմ հեռուստաէկրանից այն կողմ երևում է պարզամեն բան թե ոչ, որտեղ ծուխ է, բայց միանշանակ հոտը շատ հաճելի է, դա հստակ ասում եմ։ Հուսամ քեզ դուր եկավ ընթացքը։ Հիմա գնա ու վայելիր քո իսկ պատրաստած ուտեստը։ Եվ մեր օծածուկը կարծես պատրաստ է։ Ահա այսպես։ Դե ինչ ասեմ։ Շատ հետաքրքիր էր իհարկե ողջ process-ը եւ ինձ մնում է միայն քեզ շնորհակալություն հայտնել։ Thank you so much։ Չէ, արդեն կարող ենք անել։ Սա այլևս մեզ պետք չի։ Ահա, տնենք այն կողմ։ Շնորհակալ եմ շատ։ Ես արդեն ռեստորանում իհարկե կարող եմ այս ամենը համտեսել։ Արմենիա կարմիր անապակ գինի, որը շատ սիրում եմ վայելել եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս։ Առանձնատուկ այսպես, երբ օրվա ավարտն է մոտենում նկարահանումների, շատ սիրում եմ այսպես նստել, հանգստանալ, վայելել այս գինին ու խորհել հաջորդ նկարահանումների մասին։ Համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Ահա եւ այն ամեն ինչ պատրաստեցինք։ Եկավ ժամանակը իհարկե համտեսելու։ Համեղամ։ Շատ համեղամ։ Բնականաբար օծածուկը եւս համեղ է եւ բանջարեղենը, որը օգտագործեցինք այս ամենը պատրաստելուց, իհարկե շատ համեղ է, ինձ այս պահին բարի ախորժակ։ Ձեր հաշիվը, պարոն։ Ես պետք է վճարումը կատարեմ American Express քարտով։ Շատ լավ է։ Իհարկե բոլոր հեռուստադիտողներին հիմա շատ հետաքրքիր է ինչ արժեր այս կերակուրը այստեղ։ Պետք է նշեմ այն Հավաքեք փինը։ Շնորհակալ եմ։ Այն արժեր $8, մոտ 4000 դրամ։ Համեցեք, պարոն։ Շնորհակալ եմ շատ։ Մոտ 4000 դրամ այս համեղ կերակուրը ուտելու համար այստեղ Հանոյում։ Իսկ վճարումը բնականաբար միմիայն American Express քարտով։ Այլ կերպ ուղղակի հնարավոր չէ։ Յուրաքանչյուր երկրում, ավելին յուրաքանչյուր քաղաքում շուկա այցելելը իհարկե պարտադիր կետ է ինձ համար։ Չէ՞ որ հետաքրքիր է տեսնել ինչ արժե այն ամեն ինչ վաճառում են նաև մեզ մոտ Հայաստանում, բայց երևի թե ավելի իհարկե հետաքրքիր է տեսնել այն ամենը, ինչ չեն վաճառում մեզ մոտ Հայաստանում։ Ուստի վստահ եմ այստեղի Հանոյի մեծ շուկաներից մեկում, որտեղ հիմա գտնվում եմ, կգտնեմ եւ տարբեր կենդանիներ եւ տարբեր մրգեր, բանջարեղեն, այն ամեն ինչ չես գտնի հայկական որևէ շուկայում։
Եթե ունեք քիչ ժամանակ եւ ուզում եք շատ արագ կարծիք կազմել Հանոյի մասին, ուրեմն միանգամից շտապեք շուկա։ Առհասարակ ցանկացած քաղաքի ու բնակավայրի մասին կարելի է կարծիք կազմել շուկայի շնորհիվ։ Ի վերջո միանգամից հասկանում ես, թե ինչ են ուտում, ինչ են հագնում եւ ինչ են օգտագործում կենցաղում տեղի բնակիչները։ Այստեղ ամեն ինչ կա։ Մեզ ծանոթ բողք, սունկ կամ շատ անծանոթ, բայց անտանելի ախորժաբեր ինչ որ արևադարձային մրգեր ու կանաչեղենի տեսակներ։ Չէ, այս շուկան ինձ շատ չզարմացրեց, որովհետև իմ ճանապարհորդությունների ընթացքում ես եղել եմ ել ավելի տարօրինակ շուկաներում եւ իրոք որ զարմացել եմ։ Մտեք ներս, տեսեք ներսում ինչ կա։ Ամեն բան մեզ ծանոթ է, այստեղ սխտոր, սոխ, չիլի, մրգեր, ոչ մի տարօրինակ բան չկա, որը կարող էր ինձ հետաքրքրել։ Սա ինչ է։ Սա խխունջ է, ապուր ենք պատրաստում։ Իսկ ինչ արժի 1 կիլոգրամը։ Կիլոգրամն արժե $1։ 500 դրամ 1 կիլոգրամի համար։ Ահա այն։ Հալո, բարև։ Ինչ եք վաճառում այս արկղերում։ Վաու։ Գորտ։ Իսկ գորտերին կիլոգրամով եք վաճառում, թե հատով։ Կիլոգրամով ենք վաճառում, մոտ 3-ից 4 դոլար կարժենա։ 1750 դրամ, $3.5 1 կիլոգրամի համար։ Դուք եք գորտերին բռնում, թե դուք միայն վաճառում եք։ Մենք ինքներս ճայիչներից հավաքում ենք։ Հասկացա։ Դե գորտը այստեղ ասիական երկրներում ամենուր են վաճառում, այնպես որ այս շուկայում ոչինչ ինձ ուղղակի չզարմացրեց։ Հերթական շուկա այստեղ Վիետնամի մայրաքաղաքում։ Վերջ, այսօր արդեն բավական է։ Հոգնել եմ ողջ օրվա ընթացքում շատ վայրեր այցելեցի։ Ինձ մնում է միայն նշել, որ մենք անպայման կհանդիպենք հաջորդ շաբաթ Armenia TV-ի եթերում։ Չմոռանաք ինձ ուղարկել ձեր կարծիքները Facebook-յան, Instagram-յան եւ YouTube-յան իմ էջերին։ Շնորհակալություն, որ դիտում եք առայժմ։ Հաջորդ ծրագրում իմ վիետնամական արձակուրդը շարունակվելու է, գրեթե առաջ դեպի որդաշատ արկածներ։